Իրավահաջորդն է սովետական միության, իրավահաջորդն է, չէ՞։ Ուրեմն մենք եղել ենք սովետական քաղաքացի։ Հիմա այսօրվա դրությամբ Հայաստանի կառավարությունը մեզ թոշակ չի տալիս, չի ավելացնում մեր թոշակը։ Մենք ստանում ենք թոշակ որպես по старости, էլի, որպես ծերության։ Իսկ Կազախստանը, Ուզբեկիստանը, Բելառուսիան բոլորը այդ աքսորվածի այդ 7 տարին հաշվում են թոշակի ստաժ։ Իսկ Հայաստանը չէ, Հայաստանը ասում է я при чём։ Իսկ մեզ աքսորել է բանը, սովետական միությունը։ Իսկ Ռուսաստանը սովետական միության իրավահաջորդն է։ То есть ինքը պետք է մեզ տեր կանգնի։ Հայաստան при чём։ Հայաստանը կապ չունի դրա հետ։